Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարի երեկո, Մեծ Հաբի եթերում է Ձեր Արենանը, ես Արթուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ Հայաքվե խորհրդի անդամ Մենա Սողոմոնյանի հետ, բարի երեկո։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերը ընդունելու։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Պարոն Սողոմոնյան, անդրադառնանք Փաշինյանի ուզում ասել, բայց ոչ մի տարբերություն չկա Փաշինյան եւ Ալիև հանդիպման չկայացմանը, Լոնդոնում պետք է հանդիպեին եւ չհանդիպեցին։ Եվ դրան արձագանքը, հա, Հաջիևը միանգամից հայտարարեց, որ սա նահանջ է խաղաղության օրակարգից։ Այս հանդիպման վիշեցումը, հա, մեր կողմից ուր ատանելու եւ արդյոք այն, որ քաղաքական գործիչները վերջի շրջանում ասում են, սպասում են նոր պատերազմ, ինչ ներքին պայմանավորվածության կարող են գալ։ Ձեր հարցին փորձենք անդրադառնալ ժամանակային մի քիչ ավելի այդպես լայն կոնտեքստով, ինչ ունենք մենք, ունենք ժամանակին հայ-ադրբեջանական բանակցությունները կամ շփումները տեղի ունենում միջազգայինորեն կայուն հաստատված ՄԱԿ-ի մանդատը ունեցող ՀՀԿ Միսկի խմբի շրջանակներում, որից հետո տեղի ունեցավ պատերազմ, իր հետ բերեց նաև այդ ֆորմատի խաթարման, դրանից հետո հայ-ադրբեջանական բանակցային գործընթացը սկսեց երկփեղկված օրակարգերով, երկփեղկված ձևաչափերով տեղի ունենալ, մոսկովյան ձևաչափ, արևմտյան ձևաչափ, որից հետո մոսկովյան ձևաչափն էլ դուրս եկավ, մնաց արևմտյան ձևաչափը, հիմա էլ ինչ է տեղի ունենում, արևմտյան ձևաչափն էլ է կարծես թե քանդվում եւ Հայաստանը փաստորեն մտնում է ուղակի Հայաստան-Ադրբեջան ուղիղ շփումների ձևաչափի մեջ։ Լավ է սա թե վատ է։ Բնականաբար վատ է ինչ տեսանկյունից, քանի որ մի աշխարհակաղակական դասավորվածության մեջ, երբ որ Հայաստանը թույլ օղակ է հանդիսանում, բանակցային գործընթացներում առանց միջնորդի բանակցելը, մանավանդ եթե Ադրբեջանի կողքին նրա թիկունքում կանգնած է Թուրքիան եւ հայ-թուրքական հարաբերություններն ու հայ-ադրբեջանական հարաբերությունները, բանակցային գործընթացը իրար հետ սերտորեն կապված են ու թուրքերն են դա ճնշում որպես գործադրում, անընդհատ ենթադրենք ասում, հայ-թուրքական հարաբերությունները կախված են հայ-ադրբեջանական հարաբերություններից, այսպիսով մենք կարծես թե մենակ ենք մնում թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ եւ դիտակցված կարծես գնում ենք Փաշինյանը վերջերս ինչ որ մենակի հետ կապված վերջերս ինչ որ այդպիսի արտահայտություններ արել, որը քաղաքական առումով, ինչ ասեմ, տհասության արտահայտություն է, դրա նշանն է, որ Հայաստանը փաստորեն միջազգային միջնորդական բոլոր ձևաչափերից դուրս է մնացել բանակցությունների եւ թուրք-ադրբեջանական տանդեմի դեմ հանդիման մնացել է մենակ, ու հիմա երբ որ նայում ենք արդեն խորքը սրա, թե ով որ թուրքական կողմից, ադրբեջանական կողմից ովքեր են բանակցում, ինչ հոգեբանությամբ են բանակցում, հաղթողի հոգեբանություն եւ պարտվողի հոգեբանություն, մասնագիտական կարողությունների մեջ ինչ տարբերություններ կան, օրինակ ասենք, չգիտեմ, թուրքական կողմից ունենում տեսնում ենք բազմափորձ մի քանի տասնամյակի, ասենք, փորձառություններ ունեցող Սերդար Քլեչ, Հայաստանի պարագայում տեսնում ենք Ռուբեն Ռուբինյան, ու կենսագրությունը կարդում ես, ծնվել է, հետո դարձել է պատգամավոր, այսպես մոտավորապես, կամ տեսնում ենք Արարատ Միրզոյան, սա ցույց է տալիս ամբողջ տրագիզմը այն արտաքին քաղաքականության, որը վարում է Հայաստանի Հանրապետությունը, ինչը բնականաբար ինչի պատուգները մենք այս ամբողջ տարիների ընթացքում դառը պատուգները ճաշակել ենք ու ցավոք սրտի շարունակում ենք ճաշակել, անավանդ երբ որ դրան ավելանում է դրսից եկող ազդակները միջազգային անվտանգային իրավիճակի մեզ համար ոչ բարենպաստ դասավորվելու հանգամանքը։ Նաև կուզենայի անդրադառնայինք Բաքվի անդդատ հայտարարություններին, որ մինչև խաղաղության պայմանագիրը կյանքի կոչելը պետք է սահմանադրությունը Հայաստանի Հանրապետության փոխել։ Մենք կհաջողենք
փոփոխությունների գնալ, այսինքն մենք ասելով այս իշխանություններն են, հա, իրենք որոշում եւ իրենք փորձում կյանքի կոչել եւ մենք ինչ պիտի անենք այս պարագայում։ Կանխելու թեկուս։ Ակնհայտ է, որ Ադրբեջանը Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր, այսպես կոչված, ստորագրելու մոտ ժամանակներում, մոտ ապագայում մտադրություն չունի։ Մտադրություն չունի այն պատճառով, որովհետև նախ նա տեսնում է, որ իր առջև կանգնած է թույլ վարկաբեկված մի իշխանություն, որը այդուհանդերձ կարողանում է իր իշխանությունը մանիպուլատիվ հնարքների միջոցով պահպանել, եւ նրա համար ամենաշահավետ, ամենաձեռնտու վիճակը Հայաստանում Նիկոլ Փաշինյանի իշխանության մնալն է։ Եվ նաև քանի դեռ չկա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, հա, վերջնական։ Այո։ Նա դրա, այսինքն, անընդհատ կորզելու, ահաբեկելով, վախեցնելով անընդհատ զիջումներ կորզելու հնարավորություններ մնում է։ Բայց ինչ է փորձում անել Ալիևը։ Ալիևը փորձում է սկզբունքներ ֆիքսել, գրավոր սկզբունքներ ֆիքսել, ապագա կարգավորման սկզբունքներ ֆիքսել, այդ սկզբունքների մեջ տեղավորել այն, ինչի մասին որ դուք ասացիք, պահանջներ։ Պահանջներ Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության, պահանջներ, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է համաձայնի այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի փախստականների խոսքը 1988-89 թվականներին ՀԽՍՀ-ից Ադրբեջան գնացած էթնիկ ադրբեջանցիների մասին է, նրանց վերադարձի վերաբերյալ սկզբունքներ, այսպիսի արտահայտություններ եղել են եւ հետագայում էլ էլի հավանաբար կլինեն Հայաստանի զինված ուժերի հետ կապված սահմանափակումների, բազմաթիվ այլ, ինչքան հնարավոր է շատ նախապայմաններ ֆիքսել այդ սկզբունքների մեջ, ունենալ ինչ որ մի հատ թուղթ, որը որ Ադրբեջանին չի կաշկանդի ցանկացած պահի սկսել, վերսկսել ռազմական գործողություններ, հղում անելով, որ իբր Հայաստանը չի կատարում իր ստանձնած պարտավորությունները, բայց միևնույն ժամանակ չլինի խաղաղության պայմանագիր, որ աշխարհին ինքը պատասխան չտա, թե եթե խաղաղության պայմանագիր եմ ստորագրում, ապա ինչու եմ ես խախտում։ Այսպես ասած, քթից բռնած, Հայաստանի քթից բռնած իրականացնել իրենց պահանջները։ Իսկ ինչ վերաբերում է հենց կոնկրետ սահմանադրության փոփոխությանը, սա ակնկալելի է, որ առաջիկայում դառնում է Հայաստանի, նորից վերադառնում է այս հարցը Հայաստանի քաղաքական օրակարգ, ցավոք սրտի, եւ մենք պետք է վճռականորեն դեմ կառնենք, պետք է պայքարենք այդ օրակարգի դեմ, սահմանադրության փոփոխություն։ Դա նշանակում է Ալիևյան սահմանադրություն, նշանակում է, որ Ալիևը թելադրում է, թե ինչպիսին պետք է լինի Հայաստանի սահմանադրությունը, նշանակում է, որ 1990 թվականի Հայաստանի Հանրապետության հիմնադիր հայրերը, ովքեր որ համայն հայ ժողովրդի կամքի որպես արտահայտություն, կամքի դրսևորում ձևակերպեցին անկախության հռչակագիրը եւ դա դրեցին մեր պետականության հիմքում, անկախ պետականության հիմքում, նշանակում է, որ ինչ որ մի Իլհամ Ալիև այսօր կարող է թելադրել, որ այդ ամբողջ գործընթացները խարխլվեն եւ Հայաստանի Հանրապետության պետականության հիմքերը խարխլվեն։ Եվ դրա համար էլ Նիկոլ Անդրադ շեշտում ա, չէ՞, որ մենք ոչինչ չենք ունեցել պետականություն եւ հիմա ձևավորում ենք 4-րդ հանրապետություն։ Եվ շատ, այո, մի շատ էլի մոլորեցնող մանիպուլատիվ թեզ է էլի օգտագործում, որ իբր մինչ այժմ բոլոր սահմանադրությունները, սահմանադրության բոլոր փոփոխությունները ժողովուրդը չի գրել, ժողովուրդը չի ստեղծագործել։ Սա մանիպուլատիվ շատ թեզ է, որովհետև չենք կարող պատկերացնել մի իրավիճակ, երբ որ լիցուկ 3 միլիոն մարդ կամ 2 միլիոն մարդ հավաքվում են ու գրում են սահմանադրություն, չի կարող լինել նման բան։ Աշխարհի ցանկացած երկրներում, բոլոր տեղերում էլ, ինչ որ սկզբունքներով ջոկված մարդիկ են առաջարկում օրենք, սահմանադրություն, մնացած բոլոր այլ նորմատիվ իրավականակներ, որոնց ստրվում է համաձայնություն։ Հիմա մեր ժողովրդին փորձում են այս միտքը տալ, որ այ հաջորդ սահմանադրությունը ժողովուրդը ինքն է ստեղծելու, ինքն է գրելու։ Բնականաբար ոչ ԿՊ-ի գրասենյակում կամ Բաքվում է հիմնական սկզբունքները թելադրվելու, ԿՊ-ի գրասենյակում գուցե ձևակերպումներն արվեն, եւ դա փորձեն մեր հանրությանը, մեր ժողովրդին մատուցել, իբրև թե իր ծոցից դուրս եկած ինչ-որ մի հատ փաստաթուղթ, որը
ռումբ է դնում մեր պետականության տակ, մեր տարածքային ամբողջականության տակ, հարվածում է մեր ինքնությանը, այդ փաստաթուղթը ուղված է իր սուր կողմով ուղված է լինելու մեր հոգևոր արժեքների դեմ, մեր բարոյականության դեմ, այն ինչ որ մենք մինչև հիմա բարոյական համարում ենք, այդ բարոյականության կրողը, այդ բարոյականության մարմնավորողը մեր առաքելական դավանանքն է, իդեմս հայ առաքելական Սուրբ Եկեղեցու, եկեղեցու կարգավիճակի դեմ է ուղված, պահանջներ չենք ունենալու թշնամուց այլևս որևէ։ Պահանջներ ունենալը գիտեք ոնց է պատմականում։ Ահա, այսինքն անկախության հռչակագրի հղումը, որ արվում է մեր սահմանադրության մեջ, անկախության հռչակագիրն էլ փաստորեն հղում է անում Հայաստանի եւ Արցախի վերամիավորման մասին ակտին։ Հա, դա մեր ժողովրդի կամքն է եղել եւ այդ կամքը իրականացվել է ժամանակավորապես պայմանները այնպես են դասավորվել, որ խարխլվել է, բայց երբ որ մենք մեր վրա վերցնում ենք այդպիսի պարտավորություն ու անկախության հռչակագրի հղումը հանում ենք, մենք մեկը միշտ անկախ նրանից, որ կարող է մի օր էլ աշխարհակահաղական պայմանները մեզ համար բարենպաստ ձևով դասավորվեն, մենք մեկը միշտ փաստորեն հրաժարվում ենք մեր հայրենիքի հատվածից, Արցախից առաջին հերթին սահասում։ Եվ եւս մի կարևոր ռումբ, որ դրվում է Հայաստանի ժողովրդավարության տակ, Հայաստանի եւ պետականության եւ ժողովրդավարության տակ, դա այն է, որ այլ կնախատեսվի այլևս ոչ մեծամասնության կառավարություն, ոչ մեծամասնության իշխանություն։ Այսինքն այս սահմանադրության մեջ մենք խորհրդարանական հանրապետություն ենք, այս սահմանադրության, գործող սահմանադրության մեջ ֆիքսված է, որ մեծամասնություն պետք է լինի խորհրդանում կայուն մեծամասնություն, կայուն մեծամասնություն։ Հիմա երբ որ այս դրույթը հանվում է, որ պարտադիր չէ, որ կայուն մեծամասնությունը լինի, սա ինչի արտացոլումն է, սա արտացոլումն է նրա, որ 18 թվականին գուցե որ Փաշինյանի ռեյտինգը բարձր էր, այսպես ժողովուրդը նրան հավատում էր, մեծ տոկոսներով ընտրություններում նա հաղթանակ տարավ, 21 թվականին այդ տոկոսները իհարկե իջան բազմաթիվ ճնշումների, անօրինականությունների, ադմինիստրատիվ ռեսուրսի եւ նաեւ էլի ժողովրդին մանիպուլացնելու, վախեցնելու, նախկինների թեզով վախեցնելու, պատերազմի թեզով վախեցնելու արդյունքում էլի կարողացավ կայուն մեծամասնությունը իր համար անհրաժեշտ սահմանադրական մեծամասնությունը ապահովել։ Հիմա ակնհայտորեն երևում է, որ չի կարող, ինչ էլ ուզենա անել, չի կարող։ Մարդիկ հիասթափվել են նրանից, մարդիկ տեսել են նրա կառավարման ողբերգականությունը եւ հիմա փորձում է իր իշխանությունը վերարտադրել հետեւյալ ձևով՝ գրպանային քաղաքական առաջնորդներ, գրպանային կուսակցությունների առաջ մղելով կոալիցիոն սկզբունքներով, էլի այդպես փորձելով ամենամեծ կտոր ինքը տանել եւ մնացած քաղաքական ուժերի հետ միասին կազմել կառավարություն։ Դրա համար սահմանադրության մեջ փորձում են, այսինքն խոսակցությունները այդ մասին են եւ այդ մասին նաեւ ինքն էլ է մի անգամ արդեն իսկ խոսել, ցրցամը տվել է, որ կայուն մեծամասնություն պարտադիր չէ որ լինի։ Եվ պարոն Սողոմոնյան, մեզ աշնանը, հա, ինչա սպասվում, պատերազմ սպասվում է, որովհետեւ Զանգեզուրի միջանցքի հարցը ասում է, երբ որ դրվի, ստացվում է, որ մենք պատերազմի շեմին ենք կանգնացինք պակաս պատերազմից։ Պատերազմին իհարկե, պատերազմը մեր տարածաշրջանում մանավանդ աշխարհակարգի, միջազգային հարաբերությունների համակարգի այս շարունակվող ցնցումների պարագայում մշտապես սպասելի է եւ ձեր ասած աշնանը էլ ավելի սպասելի ինչ իմաստով։ Աշնանը Ամերիկայի Միացյալ Նահանգներում տեղի ունենալու ակտիվ նախընտրական, իսկ այնուհետև ընտրական գործընթաց։ Վերլուծելով ներքին իրավիճակ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես նաև հաշվի առնելով 3 այն լուրը, որ Բայդենը հրաժարվել է ուրեմն իր թեկնածությունից, ակնհայտ է դառնում, ակնհայտ չասենք, բայց մեծ է հավանականությունը դառնում, որ ընտրություններում կշահի Դոնալդ Թրամփը հանրապետական վարչակազմի թեկնածու։ Հանրապետական վարչակազմերը Ամերիկայի Միացյալ Նահանգների առնվազն վերջին 1 դարի պատմության ընթացքում, 20-րդ դարի պատմության ընթացքում գոնե միշտ ցույց են տվել արտաքին քաղաքականության մեջ ավելի մեկուսացման գիծ, իզոլյացիոնիզմ, հա, այսպես կոչվում, Ամերիկան առաջինը կարգախոսով։ Ինչը ենթադրում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դերակատարումը աշխարի մի շարք տարածաշրջաններում
վերափոխվելու է, չասեմ նվազել, բայց գոնե ինչ-որ առումներով վերափոխվելու է։ Հիմա մենք նաև մի քանի անգամ լսել ենք, թե ինչպես է Դոնալդ Թրամփը ասում, որ ինքը գալով իշխանության, երբ գա ինքը իշխանության, ուկրաինական ճգնաժամը, ուկրաինայում տեղի ունեցողը, հա, կկարգավորի ինքը Պուտինի հետ անմիջապես բանակցություններ իրականացնելու մասին է հայտարարում եւ այլն։ Եվ այսպիսով մենք տեսնում ենք, որ Թրամփի վարչակազմի պարագայում մի կողմից միտումներ կան, որ Ուկրաինայում կարգավորման, չասեմ, գոնե սառեցման, ինչ որ հնարավորություններ, միտումներ կարող են երևալ, մանավանդ նաև վերջերս Թրամփի եւ Զելենսկու միջև էլ խոսակցություն է եղել, հեռախոսային խոսակցություն է եղել, բայց միևնույն ժամանակ դա նաև սա հնարավորություն է, օրինակ Հայաստանի համար սա հնարավորություն է, որովհետեւ այս աղետալի վիճակները իրականում կախված էին ռուս-ուկրաինական հակամարտությունից եւ ռուս-ուկրաինական հակամարտության հիմքի վրա Ռուսաստան արևմուտք ավելի խոշոր հակամարտությունից կախված էր մեր այս ողբերգական վիճակը։ Այլ խնդիրա դիվանագիտորեն ո՞ր ճանապարհով։ Շատ ճիշտ եք։ Այսինքն մենք տեսնում ենք այստեղ հնարավորություն, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից վարվում է մեկուսացման քաղաքականությունը, դա թույլ է տալիս Թուրքիային շատ ավելի ինքնուրույն լինել, շատ ավելի ինքնավար լինել, եւ նաեւ Ռուսաստանի հետ պայմանավորվածությունների հարցում, այսինքն մեր տարածաշրջանը ավելի ու ավելի է հավանականությունը մեծանում, որ Թուրքիայի, Ռուսաստանի դերակատարությունը, նրանց պայմանավորվածությունները այստեղ ավելի հնարավոր են դառնում։ Ու այս ամեն ինչի հետ միասին, այս երկու պատկերը մեր մոտ ֆիքսելով, այս ամեն ինչի հետ միասին մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք Փաշինյանի կողմից եւ նրա գրպանային կուսակցությունների ուժերի կողմից Հայաստանը եվրոպական միության կազմը մտցնելու անհետ-հետ օրակարգի առաջքաշում եւ զարգացում, որը կարող է կատաստրոֆիկ պարզապես հետևանքներ ունենալ աշխարհակաղակական ճարտարապետությունը հաշվի առնելով։ Այսինքն մի կողմից տեսնում ենք, որ արևմուտքի դերակատարումը նվազելու է եւ Թուրքիայի ու Ռուսաստանի պայմանավորվածությունների հանգամանքը մեծանալու է, մյուս կողմից իրականությունից կտրված, ոնց որ ասենք մենք հողի վրա ապրում ենք ու մեզ ասեն, դե գիտեք ինչ, մենք պետքա թռչենք գնանք։ Եվ ոնց թռչենք, որ մենք թևեր չունենք թռչելու, այսպես ասած, հա։ Եվ ինչն էլ բերելու է կատաստրոֆիկ հետևանքների, եւ այսպիսով իրենց արևմտամետ դիրքավորող այդ քաղաքական ուժերը իրականում, որ իրենք խաղում են այդ հակառուսականության վրա, իրականում նրանց օրակարգերը, նրանց վարած քաղաքականությունները իրականում հենց նպաստելու են նրան, որ այստեղ ռուսական ազդեցությունը շատ ավելի մեծանա, բայց մեծանա այն պայմաններում, երբ որ մենք կատաստրոֆայի առջև կանգնած լինելով մոտավորապես կրկնվելու է 1920 թվի իրականությունը։ Այսպիսով մի իրավիճակ են փաստացի ստեղծելու, որտեղ արևմուտքի աջակցություն չի լինելու, լինելու է կատաստրոֆիկ ձևով թուրք-ադրբեջանական սպառնալիք, եւ մենք շատ ավելի նվաստ, շատ ավելի թուլացած դիրքերում ռուսական ազդեցության մեծացում է բերելու։ Նրանց քաղաքականությունը փաստորեն նպաստելու է հակառուսական հորջորժվող քաղաքականությունը, ընդհակառակը խորքային առումով նպաստելու է այստեղ Ռուսաստանի ազդեցության մեծացմանը։ Նայեք, երբ որ հիմա մենք նայում ենք, հա, հենց Նիկոլի այսպես հանգիստը, հա, իր այս հեծանվային քաղաքականություն, ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, որովհետև իր համար հեծանի վերջի շրջանը ինչ որ ցավ էր դարել, եւ իրենց անհոգությունը, հա, ընտանեկան անհոգությունը։ Կարծես ապրում ենք մի երկրում, որտեղ ամեն ինչ շատ լավ է եւ երկրի գլուխը տենց ընտանիքի հետ Լոնդոններում, հա, Գերմանիաներում բարի, տենց բարի դրացիական, իրենք ինձ ներքին հանգստի մեջ են։ Բայց
մենք որպես ժողովուրդ հասկանալով եւ այս ամբողջ վտանգները, հա, հավաքելով ինչ ենք փորձում անել եւ կուզենայի նաեւ սրբազան շարժմանը անդրադառնալ, որովհետեւ այդ շարժումը ասում է, որ սեպտեմբերին ավելի լայն թափով է սկսելու, բայց մենք տեսանք լայն թափ, ուժեղ թափ, չգիտեմ, առնը ոնց ուզում ենք կարող ենք դնել, ժողովրդի ոգևորություն կար եւ այլն։ Հիմա ոնց ենք կարողանալու անել այն, ինչ որ այս ընթացքում չհաջողեցինք։ Այո, նախ առհարցի առաջին բաղադրիչի հետ կապված ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք այն միտումների մասին, որ խոսեցին, հա՞, սպառնալիքներ, մարտահրավերներ, եւ այդ մարտահրավերներին ի պատասխան մենք ոչ թե տեսնում ենք, որ Հայաստանի քաղաքական ղեկավարությունը թևերը կշտած, սոլնի բուն, որ տարբեր ձևաչափերի մեջ, հա, հեծանիվ ենք պայմանավորվածությամբ, գիտեն ինչա լինելու վաղը։ Հեծանիվ ենք քշում։ Նախ եւ առաջ նորմալության ինչ որ պատրանք շարունակել ժողովրդի մեջ, նորմալության պատրանք ստեղծել, որ այս ամեն ինչը նորմալ է։ Երկրորդ, փորձել նաեւ դրանով մեսիջ տալ, որ գիտեք, մեզնից ոչ մի բան կախված չի, մեր, այսինքն, լեգիտիմացնում է իրենց ապաշնորությունը, էլի ապաշնորությունը, այս ամենա մեղմ ձևակերպում եմ ասում, լեգիտիմացնել իրենց ապաշնորությունը։ Ինչ ենք անելու մենք, բնականաբար մեր գործը պայքարն է, մեր գործը պայքարն է կապված սրբազան շարժման հետ։ Մենք ապրիլին, մայիսին, երբ որ մայիսի սկզբին հատկապես շարժումը մեկնարկեց իշխանապողության օրակարգով, տակտիկան էլ հայտնի էր, մենք մեր աջակցությունը հայտնեցինք, մենք ամբողջ այդպես ծավալով ներգրավեցինք դրա մեջ։ Այժմ ամառային, այսպես ասած, չասենք դադարի, բայց ավելի այդպես իր հրապարակային դրսևորման մեջ պասիվ, բայց նախապատրաստական աշխատանքների փուլում է գտնվում, ինստիտուցիոնալացման աշխատանքների փուլում է գտնվում սրբազան շարժումը, եւ մարտավարության հետ կապված այդպես դեռևս ոչ մի բան կոնկրետ գոնե մեզ համար մարտավարության հետ կապված հստակություններ դեռևս չկան, որոշ բաներ կան, որ պետք է հստակ լինեն, եւ դրանք կարծում եմ հնդհացս աշնանը, հենց աշնան սկզբին հստակ կլինեն, եւ կոնկրետ շարժման հետ կապված էլ մենք դիրքորոշումը մեր աշնան սկզբին կհայտնենք կապված մարտավարության հետ, հա, բայց ընդհանուր պայքարի հետ կապված մենք միշտ էլ մեր նպատակն է կանխել Հայաստանի Հանրապետության նոր կապիտուլյացիան, որը գնալով ավելի ու ավելի մոտենում է, եւ այստեղ պետք է նաեւ լինի ազգային արտախորհրդարանական ուժերի միավորման, համախմբման մի գործընթաց։ Արմենյան բազմիցս այս ամբողջ, հա, այս 6 տարվա մեջ մենք փորձել ենք, հա, կանխել, փորձել պայքարի ձևով, հա, հնարավորինս այդ չար ձեռքը հետ քաշել, բայց չի ստացվել։ Ստացվում է, որ այն մարդիկ, ովքեր որ կան եւ պակաս խելքով չեն, պակաս քաղաքագետներ չեն, եւ ստացվում է այնպես, որ պայքարը պետք է տանեին եւ կարող էին տանել, չտարան։ Եվ մենք այս ընթացքում ինչ եղավ, հա, Արցախը փաթեթավորված հանձնվեց ճշնամուն, մենք էլի ոչինչ չարեցինք, այս զոհերի ֆոնին ոչինչ չենք անում, եւ նախորդ օրը ես հունվարից մինչեւ առեսօր դուրս եմ գրել, խաղաղ պայմաններում մենք ունենք 23 զինվորի մահ, եւ կարծես ամեն օր մենք տեսնում ենք, հա, ինքնաթիռ հանգնում, զորավարժությունների ժամանակ զինվոր ամահանում, ինչ որ անհայտ պայմաններում զինվոր ամահանում, եւ մենք այս ամբողջի մեջ նորից որոշում ենք, ինչ որ աշնանը որոշում ենք բան անել, հա, այտենց թափ հավաքել։ Ինչին ենք թափ հավաքում, ենք հանգստի իրավունք ունենք, ոչ ոչ հանգստի իրավունք չունենք, ես համաձայն եմ, այո, համաձայն եմ, որ այն ձևակերպմանը, որ մինչ այժմ ընդդիմությունը գլոբալ առումով, էլ ես չեմ ասում միայն խորհրդարանական ընդդիմությունը, ու ազգային ուժերը ասեմ, ընդդիմությունն ասեմ, չեն հաջողել, չեն հաջողել, մինչև հիմա չեն հաջողել, չեն հաջողել, չեն նաև չեն հաջողել, որովհետև մեր նշաձողը խնդիրը օբյեկտիվորեն եւ իրավացիորեն հիրավի գործող իշխանությունների տապալումն է։ Սա մի կողմից, մյուս կողմից մենք պետք է հասկանանք հետևյալը, իսկ ում դեմ ենք մենք պայքարում, արդյոք այս գործող իշխանություններ, որ ասում ենք, պետք է մի հատ լավ հասկանանք սա իրանց ինչ է ներկայացնում, սա իրանց ինչ հրեշ է ներկայացնում,
Սա այստեղ մենակ Նիկոլ Փաշինյան չէ։ Այստեղ նրան սատարող, աջակցող առաջին հերթին Բաքվից եւ Անկարայից ռեսուրսների ձևով, մտավոր ռեսուրսների ձևով, գուցե նաեւ ֆինանսական ռեսուրսների ձևով եւ այլ տարբեր ձևերով նրա իշխանությունը պահող մի հատ մեծ հրեշի դեմ ենք մենք պայքարում։ Եվ հարցին նաեւ հետեւյալ ձևով մոտենանք։ Արդյոք մենք այս հրեշի հեղինակությունը այս ընթացքում կարողացել ենք որոշ չափով մաշել։ Կարծում եմ, որ կարողացել ենք։ Չենք կարողացել հրեշին տապալել, բայց նրան որոշակիորեն թույլացրել ենք, կարծում եմ թույլացրել ենք։ Չենք ունեցել այն խոհեմությունը, չենք կարողացել հաղթահարել այն ամբիցիաները, չենք ունեցել այն հերատեսությունը, որ կարողանայինք շատ ավելի ուժեղ այդպես ասպետ դառնալ ու հրեշին տապալել, այո, ես դրանում համաձայն եմ, բայց եթե որ ասենք, որ տոտալ ձախողում է տեղի ունեցել եւ իզուր է այս ամեն ինչը, իզուր է եղել այս տարիների մեր պայքարը, ես կարծում եմ, չէ, որովհետեւ չլիներ այդ պայքարը, զիջումները շատ ավելի արագ էին լինելու, շատ ավելի ցավոտ էին լինելու, պետականության կորստի արագությունը շատ ավելի արագ էր լինելու։ Հետևաբար այդ հարցը, որ դուք տալիս եք, իսկապես իրավունք ունեք եւ յուրաքանչյուրն էլ իրավունք ունի ընդդիմությունից խորհրդարանական թե արտախորհրդարանական երկրի, այսպես զարգացման, երկրի անվտանգության վեկտորներ ձևակերպող հայտ ներկայացրած քաղաքական ուժերից, այո, պահանջելու շատ մեծ բաներ, շատ եւ ձեր հարցի հետ ես համաձայն եմ, ձեր հարցը, ձեր հարցադրումը լեգիտիմ է։ Իմ համար էլ շատ մտահոգիչ, եւ ես որ հարցը տալիս եմ, նաեւ ես դրա մեջ եմ, ես ինչ կանեի, ես ինչ կարող եմ անել, եւ հնարավորինս հա փորձում ենք։ Այդ տեսանկյունից ես կարող եմ ասել, որ մենք մշտապես բաց ենք բոլոր քաղաքական ուժերի հետ համագործակցության, բոլոր շարժումների, բոլոր քաղաքական ուժերի հետ, եւ մենք դա գործնականում նաեւ ցույց ենք տվել վտանգավոր օրակարգերի դեմ պայքարում, այնպիսին ինչպիսին հենց նույն սահմանադրության փոփոխությունն է, այնպիսին ինչպիսին կապիտուլյացիոն համաձայնագրերն են, այնպիսին ինչպիսին գործող իշխանությունների տապալումն է, այդ բոլոր օրակարգերում համագործակցելու հարցում մենք բաց ենք եւ ցույց ենք տվել մեր բաց լինելը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։